Տիգին Դավոյան երեք ձեր ընդդիմադիր գործընկեր Սեյրան Օհանյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ մեզ պետք են դիտորդներ, որոնք գրիչներով եւ հեռադիտակներով են գալու Լաչինի միջանցք։ Ինչպես կմեկնաբանեք նրա այս հայտարարությունը։ Ես հապշացեմ, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար եղած մարդը երկար տարիներ եւ ընդհանրապես ամբողջ կյանքում զինվորական եղած մարդը կարող է նման պատզամիտ հայտարարություններ անել եւ այդ հայտարարությունները ամբողջ համացոնցով տարածել, որ ահա տեսեք Սեյրան Օհանյանը ինչ է ասում, մեզ պետք չեն դիտորդ որոնք գրիչներով եւ հեռադիտակներով գալու են, այսինքն ուզում են ամեն ձեւով վարժե զրկել այն ամենը, ինչ անում է Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգությունը ապահովելու համար։ Սեյրան Օհանյանը նույնիսկ պիտի ամաչեր նման հայտարարությամբ հանդես գալ եւ նման լուրջ փորձագիտական կարծիք հայտներ, կարծում եմ ինքը դեռ երկար պիտի խոսի այն մասին, թե իր ժամանակ ինչեր է եղել, իրենց ժամանակ ինչեր է եղել Հայաստանի Հանրապետության սահմանում եւ ընդհանրապես մեր պաշտպանական բնագավառում, հետո նոր սկսի քննադատել եւ քննադատության ենթարկել այն ամենը, ինչ տեղի է ունենում այսօր։ Իրենք ամեն ձեւ խուսափում են այն ամենի մասին խոսել, ինչ տեղի է ունեցել երկար ու ձիգ տարիներ շարունակ, երբ մենք բոլորս ապրել ենք Հայաստանի Հանրապետությունում, շարունակում ենք ապրել եւ գիտենք ինչ խնդիրներ ենք ունեցել, ինչ լրջագույն խնդիրներ ենք ունեցել, որոնք մեզ բերեցին, հասցրեցին այսօրվան։ Ցավում եմ, որ նորից մեր խոսակցությունը գնում է այն կետին, որ նախկին ներկա այս դիսկուրսը շարունակվում է, բայց որևէ կերպ դրանից փախնելու հեռանկար դեռ չեմ տեսնում, որովհետև այդ մարդիկ կան եւ շարունակում են ոչինչ չարած լինելով հանդերձ Հայաստանի Հանրապետության համար խոսել Հայաստանի Հանրապետության անվտանգությունից։ Սեյրան Օհանյանը, կարծում եմ, գոնե մեկ անգամ կարող էր մեկնաբանել, թե ինչ զորամասեր են օտարվել իր պաշտոնավարման ընթացքում, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը ինչու էր եկել ազգային ժողով իր հետ կապված գործերի վերաբերյալ, որևէ մեկնաբանություն մենք չստացանք։ Սեյրան Օհանյանը գերադասեց ընդհանրապես չգալ այդ նիստին, հանդես չգալ ելույթով, իր գործընկերներն ընդհանրապես չկան այդ նիստին, պնդելով, որ իրենք չեն ուզում մասնակցել չգիտեմ ինչի, ու իրենք ուղղակի խոսելու բան չունեին։ Իրանք նույնիսկ չկան իրենց գործընկերոջը, իրենց ընկերոջը, կարելի ասել իրենց գաղափարակից ընկերոջ համար ինչ որ մի դրական խոսք ասելու։ Ես կարծում եմ, որ դրա ակունքներն ավելի որն իրենք ուղղակի չգիտեին, թե ինչ պիտի ասեն, ոչ թե իրենք քաղաքական դեմոնստրացիա արեցին եւ որոշեցին հանդես չգալ այդ օրը որևէ ելույթով, ուղղակի մարդիկ որոշեցին, որ իրենք ասելիք չունեն եւ այդպես ավելի խուսափեցին եւ փախուստի դիմեցին ազգային ժողովի նիստերի դահլիճից, ինչպես իրենց մոտ հաճախ է լինում։ Մարտի 5-ին ցավալի դեպք տեղի ունեցավ, ադրբեջանական դիվերսիոն խումբը հարձակվել էր Արցախի ներքին գործերի նախարարության աշխատակիցների վրա, ինչի հետևանքով 3 ոստիկաններ զոհվեցին, մեկը ծանր վիճակում այս պահին գտնվում է հիվանդանոցում։ Դրանից հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց, որ դա ահաբեկչություն է։ Բացի դա, մեր արտաքին գործերի նախարարությունը նաև հայտարարության մեջ նշել էր, որ անհրաժեշտություն կա արդեն ՄԱԿ-ի փաստաբավ առաքելություն ուղարկել եւ Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ։ Մինչդեռ Սեյրան Օհանյանը երեկվա կրկինելի իր հարցազրույցում ասել է, որ Լաչինի միջանցքի հարցով միջազգային դիտորդների անհրաժեշտություն գտնում է, որ չկա, ինչպես է կմեկնաբանել։ Նայեք, Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչությունը նմանատիպ հայտարարությամբ եւ արտաքին մեր պատասխանատուները նմանատիպ հայտարարություններով էլի են հանդես եկել, որ Լաչինին միջանց կանհրաժեշտություն կա ուղարկել, որ փաստահավաք առաքելություն միջազգային, որպեսզի նրանք հասկանան, թե ինչ է տեղի ունենում եւ այդ սևդո էկոակտիվիստների հետ կապված Լաչինի միջանցքի փակումը եւ այն իրավիճակը, որը ստեղծվել է, եւ այո, արտաքին գործերի նախարարությունը դա որակեց ահաբեկչական գործողություն, եւ դրանից հետո, երբ Սեյրան Օհանյանը հանդես է գալիս այն մտքերով նորից դարակազմիկ, որ անհրաժեշտություն չկա միջազգային փոցագետների կամ փաստահավաք խմբի գործուղման, դիտորդների գործուղման, ես նորից գալիս եմ այն մտքին, որ այս մարդը, ես մեծ ցավում եմ մեզ համար, որ նման մտքեր ունեցող մարդը ղեկավարել է մեր պաշտպանական գերատեսչությունը։ Մարդը հանդես է գալիս այնպիսի հայտարարություններ, որոնք այս պահին աղետ չունեն մեր իրականության հետ։ Մենք ունենք խնդիրներ եւ այդ խնդիրները պիտի լուծենք։ Իրենք ամենից հեշտ կարող են մեղադրել մեզ, անընդհատ հանդես գալ ինչ-որ հոգեցունց հայտարարություններով, որ այս չեք անում, այն չեք անում, այն չեք անում, իսկ իրենք իրենց հայտարարությունը ինչ են անում։ Իրենք ամեն ինչ անում են թույլատնելու համար մեր երկիրը։ Մեկ շաբաթ առաջ մամուլում այսպես շատ ակտիվորեն տարածվեց Սուրեն Պապիկյանի տան մասին, նաև դուք մեկնաբանեք, հա, այդ տան հետ կապված։ Թեև պարզաբանված հարց է, նա իրականում որևէ խնդիր չկա, մարդը բնակարան է ձեռք բերել, բայց ինչպես։
ամբողջ համացանցը ողողված է եւ ինչ որ նյութեր են հրապարակում, հացազրույցներ են վերցնում մատկանցից փողոցներում, ասելով որ դուք ինչպես եք վերաբերվում, երբ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը բնակարան է ձեռք բերել, նշում ենք, մարդը հիպոտեկով բնակարան է ձեռք բերել, այսինքն մարդը դրա գումարը չի վճարել. Ինչպես բոլորս ես եւ շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կարողանում են ունեն նման հնարավորություն, նման պայմաններով ձեռք բերել բնակարան. Այսինքն վճարել ինչ որ որոշակի գումար, որը կսահմանի բանկը կանխավճարի տեսքով, որից հետո որոշակի տարիների ընթացքում մարդիկ մարում են այդ գումարը. Այսինքն որևէ մեկը այդ պայմանագրերով ձեռք բերված բնակարանների տերերը միանգամից այդ գումարը չեն վճարում։ Եվ կարևոր է այնպես, որ համացանցում լուրը տարածվի, որ ոչ, Սուրեն Պապիկյանը ձեռք է բերել այդ բնակարանը։ Եվ մարդկանց մոտ տպավորություն ստեղծեն, որ այ դուք տեսնում եք, այ պաշտպանության նախարարը մի ող, մի կական, որ էս ինչ է կատարվում, թալանեցին եւ այլ եւ այլ։ Ազնիվ լինելու համար ընդհանրապես մեկ նախադասություն պիտի ասվեր, որ հիփոթեքով մարդը վերցրել է բնակարան։ Իսկ ինչու այդ աղմուկը առաջացավ հենց Սուրեն Պապիկյանի շուրջ, երբ որ բազմաթիվ այլ պաշտոնյաներ հիպոտեկով ձեռք են բերում բնակարաններ։ Բոլորս ենք, շատ-շատերս ենք ձեռք բերում այդ բնակարանից, ես նույնպես շահառուներից մեկն եմ հանդիսանում, իմ բնակարան դեռևս նույնիսկ կառուցված չէ, ավարտված չէ, բայց ինչի համար Սուրեն Պապիկյանը, նույն ձեր հարցի կոնտեքստում կարող եմ ասել նաև հաջորդը, ուղիղ մեկ շաբաթ գրեթե կլինի, չէ, մի քիչ-քիչ, որ ամբողջ համացանցը այլ տեղեկություններով է ողողված, որ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հեռանում է, նա հրաժեշտ է տալիս իր պաշտոնին, պաշտոնին նշանակում են տարբեր մարդկանց, տարբեր դավադրություններ, թե ինչ է հեռանում Սուրեն Պապիկյանը, դա ինչի համար է, այսինքն շահկապված գնում է բնակարանի հացը, բացացնում են, որից հետո աղմուկ է առաջանում, որ մարդկանց մոտ այնպիսի տպավորություն ստեղծվի, որ ինչ-որ խնդիր կա, որից հետո գալիս է երկրորդը, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, այլևս չի պաշտոնավարելու, հա ուրեմն դա կախված էր նրանից, որ այն ժամանակ տան հաց եւ այլ եւ այլ, հետո մինչեւ այն պահը, երբ վարչապետի աշխատակազմից հայտարություն տարածեցին, որ նման տեղեկություն չկա, ուղակի ուղղորդված աշխատանք է տարվում մեր պաշտպանական գերատեսչության ղեկավարի նկատմամբ, որովհետև ես կարծում եմ, որ շահառուները, շահագրգի ռանձինգ, բոլոր այն մարդիկ, ովքեր երջանկանում են նման նորություններից, իրենք դա են ուզում, ընդհանրապես այդքան բան, իրենց համար դա գեր նպատակ է, խարխլել մարդկանց հավատը, այն ամենի, այն դրական տեղաշարժերը, որը այսօր տեղի է ունենում պաշտպանության նախարարությունը, մարդիկ ուզում են ստվերեն տարբեր տեսակի զզվելի, սուտ և տհաճ բաներով, վերնագրերով, որ հիմնականում վերնագրերով, որովհետև ցավոք սրտի մեր հանդիպումը երկար բարակ չի կարդում, շատ հոդվածներ կարդում եմ միայն վերնագրեր, ահա, այս ինչ է տեղի ունեցել, վերջ, աշխարհը փլվեց, գնացինք, այս ինչ ենք անելու ու սենց մի հատ իրավիճակ, հիստերիա։ Այսօր ընդդիմադիր մամուլը ողողված էր նաև ԿՊ-ում բաժանված թևերի մասին, Անդրանիկ Քոչյանի անուններ հոլովել, Արսեն Թորոսյանի անուններ հոլովել, կա նման բան։ Ուրեմն 2019 թվականից ի վեր, երբ այն ժամանակ իմ քայլը խմբակցությունն էր, հիմա քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է, նմանատիպ խոսակցությունները անդադար շարունակվում են, կան ինչ-որ հավաստի աղբյուրներ, հետո հավաստի աղբյուրներին հավաստող աղբյուրներ, որոնք ներսից գիտեն, իրենց ԿՊ-ից ասել են, որ գիտեք, թևեր կան, մենք վստահ ենք, այսպես այնպես։ Ես ուզում եմ հիասթափեցնել մեկ անգամ եւս, որ նման բան չկա, եւ մեր գործունեությունը բազմիցս ապացուցել է, որ նման բան չկա։ Մենք միասին, միասնական թիմ ունենք, միասնական քաղաքական թիմ ունենք եւ որևէ խնդիր չկա, այդ նրանց ցանկություններն են, որ թևերի բաժանվեն, պարակտվածություն, այսինքն այդ ամեն ինչը, ինչ որ նորից նոր նշում էի, որ կան մարդիկ շահագրգիռ անձին, որոնք ամեն ինչ անում են, որ ստվերեն մեր գործունեությունը, որ յուրաքանչյուր արած լավ գործ ստվերվի մի հատ սկանդալային վերնագրով, մեր հավաստի աղբյուրներն ասացին, որ այսպես, կամ քաղաքացիական խմբակցության փակ նիստում տեղի է ունեցել այս ինչ դեպքը, ու սկսում են ճողճող բարերով ներկայացնել, թե ինչ է տեղի ունեցել, ինչպիսի ձայներ են լսվել, չգիտեմ ինչ, այդ մարդիկ չեն հանգստանում ուղղակի։ Այդ ձեր համակիրները էլի ձեզ մեղադրում են այն հարցում, որ այս տեսակ ապատեղեկատվությունը տարածվում է, այնուհետև հերքվում է, դադարում են, հետո նորից ինչ-որ մի ընթաց կրկին սա շարունակվում է։ Ի վերջո ինչ պետք է արվի, որ այս տեսակ ապատեղեկատվությունը չմտնի լրատվական հոսքերի մեջ։ Իրականում շատ կարևոր մի հատ բան պետք է արվի, պետք է չհետևել ուղղակի նմանատիպ լուրեր տարածող
լրատվա միջոցներին։ Դա ամենապարզագույն մեթոդն է, որը ցանկացած քաղաքացի կարող է կիրառել, որովհետև տարիներ շարունակ այս մարդիկ որևէ ճիշտ բան չեն գրում։ Իրենք մեր հետ կապված գրում են միայն այն, ինչ իրենք ուզում են լսել, իմանալ և ինչ իրենք երազում են, որ լինի։ Եվ մեր քաղաքացիները իրականում վերջերս շատ լավ էլ տարբերում են ստահոտ նորությունները, իրական նորությունները, պետք է հետևել ուղղակի պաշտոնական լրատվությանը կամ այնպիսի լրատվամիջոցների, որոնք պատվերով հոդվածներ չեն գրում, որոնք կոնկրետ շահագրգռվածություն չունեն այս կամ այն գերատեսչության ղեկավարի հետ կապված, ընդհանրապես հետևել և խնդրահարույց դեպքերում հետևել պաշտոնական լրատվությանը և հասկանալ, թե ինչ է կատարվում։ Ընդամենը այդքան բան, թե չէ տարբեր տեսակի կետ-էմներ կան գոյություն ունեցող, որոնք ինչ ուզում գրում են այդ մարդիկ։ Եվ բազմաթիվ դատական գործեր կան, բազմաթիվ պաշտոնյաներ դիմում են դատարան։ Դա նրանց չի կանգնեցնում կրկին շարունակել նույն գործելաոճը։ Ես կարծում եմ, որ դա արդեն, ինչպես կասեին, արյան մեջ է, մարդիկ ուղղակի հենց այդպիսին են, իրենք այլ կերպ չեն կարող լինել, կամ այլ պլաններ ունեն և այդ պլանները իրականություն չեն դառնում։ Դրա համար ես նորից խորհուրդ եմ տալիս մեր հետևորդներին, մեր քաղաքացիներին, ընդամենը հետևել պաշտոնական լրահոսին և տեղեկատվություն ստանալ, եթե ինչ-որ հարցակախնդրահարույց, որը իրականում անհանգստացնում է, կարող են մեզ գրել, մենք սոցիալական հարթակներում իրենց հարցերին կպատասխանենք, որը նույնպես ընդունված է, քաղաքացիները մեզ գրում են, մենք իրենց պատասխանում ենք մեծ սիրով։